Ես ուզում եմ մենք շատ ճշգրիտ վերաբերվենք հարկերի հարցին։ Պետությունը առաջին հերթին պահվում է բոլորի կողմից արդարության սկզբունքով վճարվող հարկերով։ Արդարության հարցը միշտ բանավեճի հարցա բոլոր երկրներում։ Բայց բանավեճ, այդ բանավեճերը անվերջ հավերջ չեն կարող ձգվել, պետք է կառավարությունը ունենա քաղաքական կամք ժամանակ առ ժամանակ որոշումներ կայացնելու։ Այո, կան գաղափարներ, որոնք քննարկվում են, այդ գաղափարներից մի մասը կդառնա օրենք, մյուս մասը չի դառնա օրենք։ Բայց ես չեմ ուզի նաև, որ մենք կարծրացած մոտեցումներով փակենք բոլոր հնարավոր գաղափարների ճանապարհները։ Տեսեք, այսօր մենք տարեկան 70 միլիարդ դրամ եկամտային հարկ վերադարձնում ենք քաղաքացիներին, որոնք նրանք օգտագործում են տուն ձեռքբերման համար, կրթության եւ այլ նպատակներով օգտագործելու համար։ Մենք ճանապարհներ ենք կառուցում, մենք դպրոցներ ենք կառուցում, մենք մանկապարտեզներ ենք կառուցում, մենք ջրագծեր ենք կառուցում։ Ինչքան էլ շահարկեն, բա այդ ոնց է, որ դուք բան եք, ասենք ենթադրենք, ինչի պետական պաշտոնյաները բան չեն, սովետ չեն մեռնում։ Բայց պետական բյուջեի 90 եւ ավել տոկոսը ծախսվում է քաղաքացիների կարիքների համար։ Զինվորականների աշխատավարձեր ենք բարձրացնում, ուսուցիչների աշխատավարձ ենք բարձրացնում, մարզիչների աշխատավարձ ենք բարձրացնում, մինչև 18 տարեկան երեխաների, մինչև 18 տարեկանների առողջապահության կարիքներն ենք հոգում, մարդկանց ինֆարկտ ստանալու դեպքում ստենտավորում ենք ֆինանսավորում, ինսուլտի դեպքում ստենտավորում ենք ֆինանսավորում, ես հարյուրավոր, հազարավոր ծրագրեր։ Այսինքն այդ հարկը ես հո մերտուն չեմ տանում, կամ որև մեկ իրաստուն չի տանում, հա կասեք կոռուպցիա, այո, կոռուպցիայի դեմ պայքարնել փողարժի, կոռուպցիայի դեմ պայքարնել ձրի չի, դրա համար մենք ինստիտուտներ ենք ստեղծել, որը պետք է ֆինանսավորել, որոնց պետք է պատշաճ աշխատանքային և շենքային պայմաններով ապահովել, և այնին և այսպես շարունակ, և այն, որ հարկերի հնարավոր ստվերի դեմ պետք է պայքարենք, թե չպետք է պայքարենք, եթե հարկատեսակ գործունեություն կա, որ հարթակա ստվերի աճի համար, լավ, մի անգամ կխնդրենք, երկու անգամ կխնդրենք, երեք անգամ կխնդրենք, չորս անգամ կխնդրենք, հինգերորդ անգամ կփորձենք բացատրել, համոզել, փաստարկներ բերել, 6-րդ անգամ, 7-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ անգամ, բայց կներեք 11-րդ անգամ պետք է որոշում կայացնենք։ Եվ այդ որոշումը մենք մեզ համար չենք կայացնում, եւ այդ որոշումը կայացնում ենք պետության համար, որտեղ մենք այդ պետության ճակատագրի պատասխանատուն ենք։